ասում եմ, այդտեղ այդտեղ պետք է մեր թափանցիկությունները մի քիչ սահմանափակենք։ Հնդկական զենքի նոր մատակարարումների մասին չեք խոսի։ Մենք այսօր փորձում ենք, աշխատում ենք զենքի ձեռքբերման սպառազինության եւ տեխնիկայի ձեռքբերման մեր հնարավորությունները դիվերսիֆիկացնել եւ մենք այդ ուղղությամբ գնալու ենք առաջ։ Եթե որևէ արդյունքի մասին հայտարարելու անհրաժեշտություն կամ նպատակահարմարություն կլինի, համոզված եղեք դրա մասին կհայտարարենք։ Մեր գործընկերոջ հետ առաջացած խնդիրը զենքի մատակարարման հետ կապված լուծված։ Ինչ խնդրի մասին է խոսքը։ Ձեր հայտարարած, որ մենք փոխանցումներ էինք արել եւ մատակարարում չէր։ Մեր քննարկումները շարունակվում են, ոչ ցավոք միջևորս չի լուծվել։ Բայց քննարկումները ընթացքի մեջ են։ Չգիտեմ որքանով է ձեր նշած գործընկերը, բայց մամուլում Հորդանանի մասին էր խոսվում։ Հորդանանի մասին։ Որ ինչ ա եղել Հորդանանի։ Զենքի մատակարարումների հետ կապված։ Դե մամուլը